Հայ ձեր էտա, Matarik Hay-ը այսօր խաղում ենք Evolve Roleplay Saint Louis Server-ում ու այսօր ժողովրդյան ես 500,000 ձեռքս մտնելու եմ Կազինո ու տեսնենք թե ինչ կստացվի դրանից, քանի որ գիտեք ես վերջերս իմ փողերը շատ քիչ ականգնե, որովհետև տունս թռել էր, լիքը ծախսեր արեցի, թազա տուն գնեցի եւ այլն, այդ պատճառով եկեք այսօր մտնենք Կազինո ու տեսնենք թե ինչ են կարողանում անել, եթե փողերը շատանա, եթե պլյուս գնամ, անպայման մի հատ լավ կլորի գումար քաղարկեմ ձեր մեջ, նաև կգնանք կծախսենք, նենց որ ես հիմա մտնում եմ Կազինո, բայց մի րոպե, սկինովով եմ մտնում Կազինո։ Այսի ուրիշ, այ հիմա մտնում ենք Կազինո, գնացինք։ Քանի գնում ենք, հիշացնեմ իմ # Matarik պրոմոկոդի մասին, գրանցվելուց այդ պրոմոկոդը գրում եք ու դուք կարանակ մասնակցեք խաղարկությանը, իսկ թե ինչ կլինի խաղարկությանը շատ շտով կիմանաք, հուսով եմ բախտս կբերի ու լավ բան խաղարկենք, ուրեմն ուղիղ 500,000 իմ մոտ կա, եկեք տեսնենք էսի ինչ ստորի կա, մի հատ հիշենք ընդհանրապես թե ոնց էին խաղում, հա F ենք սեղմում, bet, էս ինչ աղբեր ջան, 3,600,000 չէ, էսի մենք չենք ձգի հաստատ, մի քիչ ավելի թեթև բանա պետ ճարել, 160,000 ասեմ, չէ, հլը սենց մեծ ստավկի քիչ չեմ ուզում սկսեմ, մի քիչ թեթև, օրինակ, քելեք 50k ասենք, թո դնեն, ահա, set bet գնացինք, ես ստավկես դրեցի, ահա, մեկն է ստավկա դրեց, երրորդն է արդեն, կեն ադմին բանելը մի քիչ խանգարում է ու ընկավ 9 իրան, հետո, կարևորը ինձ ավելի բարձր թիվ ընգնիստեմ, ոնց հասկացաք թվերով է, զարնկցումյանի, Matarik-ը իսկական է ասում, տակ մի րոպե, Պաբեդիցը լիգրի Ալաքերնյան Սպարտակ, մի հատ է 50, չէ, մի հատ է 50, չէ, 70,000 դավայց է, ստե հայը գրեց, մեր Ալաքերնյան Սպարտակ, հիմա մի քիչ ստավք եմ բարձացնում ենք, այստեղի լավը այնա, որ մի անգամից 3 հոգի է, որ կրենք 3 անգամ շատ է փող տալու, ահա, 2 հոգի ենք, բայց ավելի լավ կլներ 3 հոգով, հլը երրորդն է դավայց է միացեք, սյո, երրորդն է միացավ ու ոնցորդ է արդեն կարա սկսի խաղը, ստե հետ հաշվարկա գնում, ահա, այս տղում 6 ընգավ, ինձ ինչ է անգնում, աղբեր ջան, 199,500 կրեցինք, աղբեր ջան, փողերս 80,000-ով շատացավ, եկեք այսօր ցել դնենք, այսօրվա ցելը թողնի 1,000,000, եթե հետի անցանք ուրեմ բախտներս վերել է, 2 անգամ շատացրել ենք, դակ 200k են դնում, քելեք ռիսկի ենք էթում, 200k են խփում, աղբեր ջան, ու տեսնենք, շատ լավ կլնի եթե գրենք, դավայ 11, 10, հետ հաշվարկ էթում է, ու կարևորը ինձ բարձր թիվ ընգնի, ժող, կարևորը բարձր թիվ ընգնի, այս 200,000-ը չտանք, ահա 9 անգ, եմեկին, այո ժող, 570,000 պլյուս, վսյո, իմ ցելը հասա, ժող, իմ ցելը 1,000,000 հասա, 50,000 մնաց, որ այս ինչ բախտա, ժող, Evolve-ում միշտ այն բախտը բերեք Կազինոյում, հիմա նայեք ինչ են կանում, որպեսի մեր փողերը ազարտի տակ չընգնենք տանուլ տանք, հելնում եմ աղբեր ջան, փողերս լստում եմ բանկոմատը, ինչքան որ շահել եմ, էլի 500,000-ով գալի շարունակում ենք, ու վերևս ընդ սիրում կգրեմ, թե ընդհանուր հաշվով ինչքան փող ենք մենք մաքուր շահել, որպեսի դուք է տեսնեք, ուրեմն պալաժիս նա շոտ, ստեմ ոնց որ 100,000-ներով ալնում լիսքավորել, 1, էսի քեզի 400,000, ու մի հատ է պալաժիս նա շոտ 49,500, վսյո, 500,000-ի կարգի շահել ենք, վերևը գրած տեսնում եք, հիմա էլի հետ եմ մտնում, ժորջ ջան, լրիվ մաքուր, որ մաքուր եկամուտ, ու կտեսնենք, այսօր 1,000,000-ից կելենք, քելեք հաջորդ ցելը, էդի 2,000,000-ն է, հլը տենանք ստե ինչ ստավկա, 500,000, չէ, սաղ փողերս հաստատ չեմ դնի, էդի տենց մի քիչ ձեռը քաշելու ստավկա, 252,000, աղբեր ջան, դնում եմ, ստեղ չգիտեմ, մի քիչ բարձր է, փողերիս կեսն եմ դնում, բայց դե փողերիս չափով կրել եմ, նենց է հանգիստ կարամ ես սաղ փողերս է կրվեմ, ժող, արխային, բայց իարկե ավել լավ կրնի, եթե հաղթեն, դավա ինչ է անգնում, առակ ու Էմիլի Բլեքվուդը հաղթեց, այսի չդզեց, հելը դավայ, մի հատ է 250,000, երկրորդ շանսը, դակ 250-ը դնում եմ, դավայց է, խիչի դրվում, առաջ է 250 չունեմ, աղբեր, 200 կաք էլ եք գրենք, 250-ը շատ ասի, սյո, այսի ստավկա ենք դնում, ու տեսնենք 200k ովա գալի հետս կպնի, հուսով եմ կկրեմ ես մեկը, ահը, մեկը կպավ, լեոնարդը ու մի հոգի մնաց, աղբեր ջան, մի հոգի էլ գալիս է, ու խաղը սկսում ենք, ահը, վսյո, երրորդն է միացավ, խաղը գնաց հետ հաշվարկ էթում է, ու եթե շահենք շատ լավ կլինի, ժորջ ջան, շատ լավ կլինի, հուհ, մնաց 5 վայրկյան, որպեսի իմանանք շահել ենք թե չէ, դավայ, դավայ, աղբերական, այո,
Օրը էլի բախտս բերեց, հորս արևելի պլյուս 500,000, էս ինչ ա կատարվում, արա էս, նայ հելը 618,000, 118 պլյուս գնացինք էլի, դավայ 160 կա, կելեք ես աղջկ ասաց տավկեն դնենք, դնենք տենանք կրում ենք, թե չէ, էսի ստե աղբերջան 1, հեսա ես աղջիքն է կմիանա, միացավ 2, ու կելեք 3x աղբերջան, երորդն է միացավ, սյո գնացինք էլի հետ հաշվարկ, արա ես ինչ լավնա աղբեր, դզում այն ստեի կազինոն, որ սենց մի քանի հոգով են միանգամից կարում կպնեն, այլ ոչ թե 2 հոգով, 5, 4, 3, 2, 1, 0, այո, այո ժողովուրդ, հելը փողերիս նայեք, էլի մի միլիոն հանեցի, էլի ժող, էլի այդում եմ բանկոմատ փողերս հետ լցեմ, էլի շարունակեն խաղալու վերևի մասում դու կոնկրետիվը տեսնում եք, թե ինչքան եմ ես պլյուս գնացեմ, լրի վարա, փողի ապարատա, փողի տպելու ապարատ, այդում եմ աղբեր, հանում եմ, բերում լցում եմ ստեր, ահա, 400,000-ը դրեցի, մեկ է վրի 14,000-ն եմ դնում, Սյո, պասուտի մոտավոր մի միլիոնի կարգի պլուս են գնացեմ, ու հելը 500,000 ունեմ իմ հաշվին, ալա բաղտավոր եմ, լուրջ անսում է, որվում շատ բաղտա, շատա բաղտս բերում, բայց դե գլուղ չգովամ շատ, որ ես ինչքան մարդ կաստե, հելը մի վարկյան, ես ինչ դվիժենի եմ է, ջոգենք, բայց ֆուլը աշքիս է սեղանը, լեկեք տեսնենք ստե ինչա, մի կակա, արա չէ աղբեր, չէ չէ նո, հելը այստե 200 կակայա, Ահա 200 կակ, ես ու 200 կակա, 200 կայա, պրոստը, վսյո, 3 անգամ, աղբեր, գո, դավայ, սկսի, 4 հոգի դաժը կպավ, էսի եթե կրեմ ժող, չգիտեմ, ինձ երևի մի միլիոն չէ, 800,000-ի կարգի հենա, բանկը 800,000-ը, արա մեկին 11 ընգավ, այսի վաբշե լավ չի, ինձ պտի 10-ը քան ինգնի, որ կրեմ, 12, 26 պտի ինգնի, որը համարյա անհնար է, լավ ես ինչ անբախտություն էր, վաշի ստավկի, հելը մի ոպ է, լավ 200,000 կրվա, միատը 200,000-ը, աղբեր ջան, 200,000-ը խպի գնացինք, սյո 200,000-ը գնաց, միացան, գնում են, գո, յառատ լուբիմ չայվիմ, հա, որ կրենք չայվոյ կտանք, ես ճիշտ արա, ես բանին մոռանում եմ չայվոյ տամ, 7 հանգե, շանսեր ունենք կրելու, Ընդեղ չգիտեմ խիասենց անհավասար ընգնում, բայց դավայ, այո, այո, ժորջան, կրեցի ու 65, եկեք մի 5,000 ստավկա թողենք ես տղուն, փողերս 665,000, 222 կայ է առաջարկում, գո 222 կգպնեմ հետըտ, եկեք եսը խպենք ու միատ կուզեմ վերջում լիքը մեծ ստավկա, վսյո 4 հոգի կպավ, Այսի շատ լավա, 4 հոգի կպելա, սյո, գնաց, արա 11 ընգավ մեկին, Ես ինչ անբախտություն էր, արա, գոնե 12 արա, վաբշե անհնարա, որ ընգնի ինձի 12 հիմա ես պային, սյո, փողերս կրվա, 443,000, 200, դավայց է, հելը խաղում ենք, շառունակում ենք, դաժե եթե սաղ փողերս կրվեմ, ժող, այդ իմ համար մեկա, որտև եմ, որ ֆուլ կրած եմ, 4 հոգանոց գնացինք, ուզում եմ կրեմ ու դուս կամ, ժող, կրեմ դուս կամ, փողերս էլ տաք չտեմ, 5 հոգի, հորս, արև, 5 հոգի մեկին 7 հանգ, եթե բաղտս բերեց, ուրեմ ստեի ամենը բաղտավորն եմ, նայք 7, 4, կա շանսեր, կա որ բարձր միատ թիվ կնգնի, ու դավայ չէ արա, Ռայան Նելսըն, դավայ 425,000 չէ, 260 աղբեր, 162, լավ, այս 162-ն ենք դնում, էլի 4 հոգով, էսի կրեմ հելնում եմ, վսյո, էսի հենց կրեմ հելնում եմ, արա մեկին 10 հանգ է, չգիտեմ ինձի 11 ընգնի թե չէ, չնգավ, արա քունայի, բախտը սկորավ վաբշե, 100,000, հելը դավայ, 100, հելը եկեք տեսնենք ստե ինչ փոքր ստավկեք կավ, դնենք մի քիչ, բետ 111,000, արա լավ էլ աղբեր, ես ինչ ստավկայիք դրա անհարմար, 20,000 աստե ստավկեմ, վատ չի դավայ, արա սմերավ չեմ ջոգում բանը, խաղը վարողը, ստե 20,000 են դրե, հասցրի մտնեմ, ժող, էսի հետարքիրա, փոքր ստավկա ու 5 հոգի, այսինք, Եթե կրեմ 100 եմ կրել, ուսաղ արդեն սկսին ինձ չտենալ ճանաչել, արա ուրեմ, վայքու մեկին 12-ս անգի, արա էսի նոնսենս ա պրոստ էսի կրելը, էսի լրիվ հայերի ստոլիկա, սա հայերը ստե 20,000 կցվում են մարդը, տենանք 3, 7, իմը էսա բացի, 9 մեկին ընգավ, ինձ թվումա շանսեր կա, որ կկարանամ, ինչ տվեց, դա այդ, արա մի ռոպե, Պաբեջից է լիգրի ալակելյան սպարտակ, ընդհամենը 66,000 ունեմ, բշմ աղբեր 66,000 հելը դավայց է, վերջի փողերս խպում եմ, սյո գո գնացինք, 66,000 արա գոնե կրենք էլի աղբերականի 8-6 հանգ է, պտի ինից բարցր ընգնի ինձ, դավայ խնդրում եմ, դավայ, արա քեո էլի չնգավ,
Всё, 0 փողերով դուս են գալի։ Իմ մաքուր եկամուտը Ժորջան եկավ 500,000-ի կարգի։ Այս վերջի փողերս որ չկրվեի 1 միլիոն կլներ, բայց դե էլի մենք պլյուսի մեջ ենք ու ախպերապահ եմ անում։ Հավասար կիսում եմ Ժորջան 500,000-ի 250,000-ը ձերն է։ Մասնակցելու պայմանները վիդեոյի սկզբում իմացաք, արդեն իմ պրոմոկոդը գրելու անպայման չմոռանաք ձեր նիկը կոմենտներում գրեք։ Այն տակի 200,000-ով է, ժողեկեք գնանք մի հատ ինչ-որ հետարքիր առևտուր անենք, չգիտեմ, կարանք այդանք աքսեսուարի խանութ, լեկեք մի հատ հանենք այդ փողերը ու այդանք մեզ մոտ աքսեսուար առնենք, ստե վաբշե աքսեսուարներ չունեմ, նենց որ հենց հիմա այդանք աքսեսուարի խանութ։ Ուրեմն հասանք տեղ, Ժորջան, առաջի անգամ եմ իմ համար աքսեսուար առնում, ոչ թե ասենք ինչ-որ կվեստի բանի համար, բայց ինչու ոչ, մի օր եմ էսենց լավ հաջույքներ թույլ տանք։ Եկեք մտնենք խանութ, օրոստը լիքը բաներ կա, էկզոտիչսկի շլյապի, օրոստս բաներ եկա, պրոստը սրանք թանգ են ոշոգա։ Ես մի հատիկնա, նավագոտնի է շապկի, օքեյ, չէ պետ չի, շատ հետարքիր բաներ կա, նաուշնիկներ կա, օրոլ ինչ բոցանայի, մաֆիոզնիկի գլխարկ, սև գույնին եկեք վերցենք, արա շատ դուզեց ինձ հելը ոնց ասի ուրնացնում։ Всё, հետո ախպեր ջան, այս մաֆիոզնիկի գիտարը, գիտարի կա, չէ, գիտարները շատ թանկ են, բայց լավներ։ Պանամի, կեպկի, կեպկա արդեն վերցինք, հեսա բանդանի, հա, ասում եմ, սկինի վրա չկա, յոլկա։ Արա այս ինչ օրս արևելը մի րոպե։ Չիմադան, կարանք չամադան առնենք ձեռին, հետո չսի, ժամացույց, բայց դեռ շատ փոքր է, չի երևում այս ժամը, բայց լավ, էսի էժան է 12000, մի հատիկ ժամ առնենք, հետո նոր մոնտաժով ջոգա Ժորջան, որ դա 12 չէր, այ 128000 էր։ Ուսի, կարանք բեղեր առնենք, բայց ոչ ջոգ, լստենայի հորս արև, ի՞նչ բոցա, ափսոս սկինի վրա լավ չի երևում։ Լավ, եկեք էս մեր առածները հակնենք, տեսնենք ինչեր ենք առը։ Այթեմս, ասեմ, սիրուն ձևավորում ենք, մասկա էլ կա, նաձեց աքսեսուար, այսի գլխարկա ախպեր ջան, այսի ժամը, նայի կազինոյում կրել ենք, դզվել ենք վեսամ ձևի, հետո մի հատ է կարանք մասկա դնենք, նաձեց մասկու աքսեսուար, ըհը, դե ինչ կես միլիոնով մտանք կազինո, փողեր երկու անգամ շատացրինք, այս ձևի կայֆոց շորեր առանք, հերիք չի, հելև ձերներից փող մնաց, հետո մի հատ է 250,000 ձեզ եմ խաղարկում, նենց որ Ժորջան, կազինո մտեք, բայց ազարտի հանկարծ չընկնեք, եթե ունեք փողի որոշակի մաս, որը այն որ թքած կրվեք թե չկրվեք, կարեք մտնեք խաղակ ձեր կայֆի համար էս սերվերում, իհարկե մենակ սերվերում, Ժորջան իրական կյանքում խորջեմ տա, իսկ հիմա անցանք անցած սերիայի խաղարկության արդյունքներին։ Անցած սերիայում խաղարկում է 250,000, կստացի եթե չեք տեսը հենց հիմա աջ մասում կհայտնվի, անպայման մտեք նայեք, անցած սերիան շատ հետարք է, իրականում գոնկայա շուտվանից չեն կարե ու նաև բաժանորդից հետ մրցել եմ, նենց որ կնայեք ու ստեղ առաջի մարդով գրել էր նիկ 777 Armstrong, շնորհավորում եմ, այս անգամ հաղթեցիր ախպեր ջան, կապնվի մետ ինստագրամով, իսկ այսքանով կվերջացնենք, բոլորին շնորհակալություն, բոլորին հաջողություն։